Բարև ձեզ, իրականում է եթերում հարցազրույցի ժամը, ես զրուցելու եմ Հայկական ճանապարհ կուսակցության նախագահ Նարեկ Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալություն մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Եվ այսպես ձեր նորաստեղծ կուսակցությունը, կարելի ասել, մեկ ամսական է, ինչ է կարել այս ընթացքում որպես նորաստեղծ քաղաքական միավոր։ Իրականում ցանկացած քաղաքական միավոր ստեղծելուց շատ կարևոր է թիմի ձևավորումը, որը եւ այս պահին կատարվում է եւ եղած քաղաքական օրակարգերին հնարավորինս չափ արձագանքում ենք, բայց ամենաառաջնայինը այդ թիմի ձևավորելը եւ միասնական այդ ճանապարհը անցնելուն պատրաստվելն է։ Ինչ ճանապարհի մասին է խոսքը, բացի այն, որ հայկական է այն լինելու։ Ճանապարհը լինելու է կուսակցության առումով դեպի իշխանություն ճանապարհը, իսկ երկրի առումով մեր երազած Հայաստանը ստեղծելու ճանապարհը։ Խոսքը այսինքն 2026-ի ընտրություններին ակտիվ մասնակցելուն է վերաբերում։ Իհարկե անպայման մենք 2026 թվականի ընտրություններին ակտիվ մասնակցելու ենք եւ հնարավորինս մեր դերակատարում ունենալու ենք։ Տեսեք, Փաշինյանը ըստ էության չեզոքացնում է իր քաղաքական մրցակիցներին, դաշտն ապահովելով բացառապես իր ղեկավարած քաղաքական ուժի համար, այս առումով չունեք մտավախություններ։ Իհարկե, ես այդ հարցը մի քանի անգամ պատասխանել եմ, ջուրը մտնելուց թռչելուց չպետք է վախենաս, մտավախություններ ունենք այնքանով, որ նորմալ ընտրություններ չիրականանա։ Մեր անձի հետ կապված, իհարկե, իմ անձի եւ մեր կուսակցության անձերի հետ կապված մտավախություններ չունենք, որովհետեւ մենք պատրաստ ենք ցանկացած զարգացման, իսկ մեր իրական մտավախությունը դաշտը ամայացնելով իրական ընտրության հնարավորությունից ժողովրդին զրկելն է։ Պարոն Մանուկյան, տեսեք, դուք էլ ձեր հարցազրույցներում, այդ թվում նաև մյուս նորաստեղծ ուժերը պարտադիր շեշտում են, որ նախկին նախագահները պետք է մասնակցություն չունենան այլևս քաղաքական կյանքին։ Ինչով եք սա պայմանավորում, գլխավորապես ինչն է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը կանխելու համար չպետք է նախկին նախագահները լինեն օրինակ ընտրության մասնակից կամ նախընտրական ցուցակ գլխավորող։ Ես չեմ ասում ընտրություններին չմասնակցեմ, բայց ընդդիմադիր դաշտում լոկոմոտիվի դերը ստանձնելը սխալ է, քանի որ այդ հին եւ նոր քաղաքական դերակատարներ ասելով հաղթելու ձևը կոպիցած Նիկոլ Փաշինյանը գիտի եւ չմասնակցել ոչ մեկին իրական իրավունք տրված չի ասել ինչ որ մեկը պետք է մասնակցի կամ չմասնակցի, իհարկե եթե ունեն կոնկրետ ընտրազանգված, ես օրինակ երկրորդ նախագահի դեպքում ընդդիմադիր դաշտին օգուտ կտա այնքանով, որ հուսով ենք այդ ստացած ձայները ապագայում կտա այն ընդդիմադիր իրական ուժին կամ կոալիցիոն կառավարությունը, որովհետեւ մենք ազատվենք նաեւ ԿՊ-ի իշխանությունից, բայց լոկոմոտիվի դերը եթե ստանձնեն նրանք, միանշանակ Նիկոլ Փաշինյանը եւս 2026 թվականին հաղթելու է։ Ձեր կարծիքով կա Հայաստանում նոր ընդդիմադիր ուժ, որը կկարողանա միայնակ հաղթել Նիկոլ Փաշինյանին ընտրություններում։ Կանխատեսում անելը քաղաքականության մեջ շատ անշնորհակալ գործ է, որովհետև ման երկրներում անընդհատ տարբեր փոփոխություններ են տեղի ունենում եւ նույն հասարակության տրամադրվածությունների մեջ, բայց այս պայմանությամբ չի նշмарվում, որ հենց միանձնյա ստանձնող կլինի, բայց նախընտրական շրջանին դեռ 6 ամիս կա, այսինքն դեռ ընտրությանը 6 ամիս կա եւ շատ բաներ կարող են փոխվել, բայց այդտեղ էականը իրականում միանձնյա ստանձնելը չի, այն բոլոր առողջ ուժերը, ովքեր Հայաստանի պատկերացումների մեծ առանցքային հարցերում նմանատիպ են պատկերացնում, կարող իր այդ կառավարություն կազմեն եւ նույն հաջողությանը հասնեն, ինչը որ կհասնեին, եթե միանձնյա ինչ-որ ուժ ստանձներ։ Պարոն Մանուկյան, հակաեկեղեցական արշավը շարունակվում է, նախորդ կիրակի ես տեսա նաեւ դուք եւս Մայրաթորի Բաքում եք, ի պաշտպանություն հայ առաքելական եկեղեցու հատվածում եք բնականաբար, ինչ եք կարծում, ի վերջո Նիկոլ Փաշինյանին կհաջողվի ճնշումներով շատ դեպքերում ըստ ընդդիմադիրների շանտաժներով հասնել կաթողիկոսի հեռացմանը։ Ես հուսով եմ, որ կաթողիկոսը երբևէ չի գնա այն քայլին, որ ինքնուրույն ինչ-որ հրաժարականի տեքստ ասի, իսկ մնացած բոլոր ինչ որ արվում է, դա արվում է օրենքին հակասող եւ զուտ ուժի գործադրմամբ, իսկ ցանկացած իշխանություն պետականորեն արդեն տրված են իրեն բազմաթիվ լծակներ եւ շատ բաներ կարող ասի եւ անի, շատ կարմիր գծեր անցել է, կարող եւս մի քանի կարմիր գծեր անցնի, նույնիսկ կարող կալանավորի կաթողիկոսին եւ դա, բայց բովանդակության վրա իմաստի վրա չի
կարող ազդել, եթե չլինի կաթողիկոսի կողմից ինչ որ որոշակի գործողություններ եւ հուսով ենք, հավատով ենք, որ նման գործողություններ չի լինի կաթողիկոսի կողմից, ինչ որ կանի Նիկոլ Փաշինյանը իդեմ եկեղեցու, այդ ամեն ինչը բումերանգի էֆեկտ է լինելու եւ ավելի մեծ հակընդդեմ գնալու է դեպի իրեն։ ԱՑ-ի հրապարակած փաստաթուղթը տեսել եք կաթողիկոսի եղբոր վերաբերալ հավատում եք հայատար գաղտնաձերծված փաստաթղթին։ Ես իրականում այդ ոլորտից այդքան տեղյակ չեմ, որ ասեմ իրականում հայատառ են եղել, չգիտեմ ռուսերենով են եղել, բայց այդ այնքան անիմաստ մի փաստաթուղթ է, որ եթե նույնիսկ ես պետական պաշտոն զբաղեցրել եմ եւ ցանկացած ուժային մարմին, եթե ինչ որ ասում են պետությունից կախված այսինչ հարցով պետք է համագործակցես, մեծ մասամբ համագործակցում են, որտեղ այսինչ հարցերով չես կարող չհամագործակցել ունենալով պետական պաշտոն։ Եթե ինքը եղել է ինչ որ եկեղեցուն որոշակի դերակատարում է ունեցել եւ դերակատարումով հանդերձ այդ ժամանակ պետությունը եղել է սովետական միությունը որոշակի փաստաթղթեր է ստորագրել, այդ ընդհանրապես բուն այսինքն դրանից ոչ մի ենթադրություն չես կարող անել, նախ այդ պետությունը արդեն գոյություն չունի, երկրորդն դրանից ոչ մի ենթադրություն չես կարող անել, որ դա ընդդեմ հայությանը, ընդդեմ հայ ժողովրդի ինչ որ գործողություն են արել։ Ինչ պետք է անի գլխավոր դատախազությունը, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանը չպետք է ունենա այնպիսի կաթողիկոս, որը ամենօրյա ռեժիմով այլ երկրի ավագ լեյտենանտի է զեկուցում։ Այսինքն ըստ Նիկոլ Փաշինյանի Գարեգին II-ը գործակալ է, օտարերկրյա գործակալ է։ Գլխավոր դատախազությունն ասում է Նիկոլ Փաշինյանի հայտարարության հիման, սա հաղորդում է ըստ էության հանցագործության մասին։ Գլխավոր դատախազությունը որևիցե ընթացք չի տալիս այս ամենին։ Ինչով եք պայմանավորում։ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ հազարավոր հարցերի շուրջ, հազարավոր երևույթների շուրջ տարբեր իրար հակասող բազմաթիվ կարծիքներ է հայտնել եւ ոչ մեկ նրա խոսքերին իմ կարծիքով էլ լուրջ չի ընդունում կամ լուրջ է ընդունում միմիայն իր ինչ որ որոշակի շրջապատը եւ գործակալ ասել, եթե դու պետության ղեկավարն ես, ինչ որ մեկին գործակալ լինելու մեջ ես մեղադրում, դրան պետքա նախ հետևեր, ոչ թե հետևեր, նախորդեր այդ մարդու ձերբակալությունը, կալանավորումը եւ անպատասխան իրավական գործընթացները, հետո նոր քո հայտարարությունը չի կարող լինի հայտարարությունը եւ նույնիսկ դրանից հետո գործողություններ չլինեն։ Դա աբսուրդի ժանրից է կամ որ երկրի հետ կապված, որ ինքը ասում է, եթե Ռուսաստանի Դաշնության նկատի ունենք, շատ ամեն դեպս առերես շատ ջերմ հարաբերությունների մեջ է եւ ամեն ինչով գրեթե նա երևի համագործակցում է եւ անլուրջ է ինչ որ ներքաղաքական ավելի շատ իր գործողությունները արդարացնելու ինչ որ խոսքեր են իր կողմից։ Տեսեք, այն որ չպետք է լինել որևէ երկրի օտարերկրյա գործակալ, ըստ երևույթին բոլորի համար պարզ է, բայց ինչպես եք վերաբերում, որ մի կառավարություն քննադատաբար է մոտենում կաթողիկոսի, եղբոր ենթադրյալ գործակալ լինելուն, բայց ըստ նույն հրապարակված փաստաթղթի, որը հրապարակել էր կհիշեք Միքայել Մինասյանը, Արարատ Միրզոյանով ներկայումս Հայաստանի արտաքին գործերի նախարարն է, եւս գործակալ էր մականունն էլ Օմեգա։ Ախր ես երկրում այնքան գործեր կան անելու, այնքան միասնական ջանք ու եռանդ պետք է տալ, որ մեր երկիրը զարգացի, որ այդ անդադ ինչ որ անլուրջ խոսակցություններ տանել եւ գործակալներից խոսել, հետո իմ տպավորությունը այնպես է, որ գործակալներից ովքեր են շատ խոսում, ովքեր իրենք են գործակալ, այսինքն եթե ինչ որ մեկը գործակալ է, կա պետական մեխանիզմներ, համապատասխան միջոցառումներ թող ձեռք առնվի, եթե ուղղակի խոսում ենք, այդ ուղղակի ինչ որ ասում եմ, շատ անլուրջ իր շրջապատի կամ ինչ որ որոշ մարդկանց մոտ տպավորություն ստեղծելու, արդարացնելու ինչ որ process է։ Իսկ եթե Արարատ Միրզոյանը եւս գործակալ է, այդ ամեն ինչը կպարզվի հաջորդ իշխանության ժամանակ եւ տպավորությամբ շատ մարդիկ գործակալի տպավորություն են թողնում այս պահին հենց բազմաթիվ նույնիսկ արվեստագետներ, բազմաթիվ տարբեր ոլորտի մարդիկ հստակ օտար երկրյա մեզ հակընդդեմ գործող պետությունների շահեր պաշտպանողների դերն են ստանձնել եւ դրա մեջ ինչքան են իրենք գործակալ, ինչքան են իրենք ուղղակի բովանդակային այդպես, դա այդքան էլ կարևոր չէ եւ հաջորդ իշխանության ժամանակ հստակ այդ ամեն ինչի պատասխանը պետք է տրվի։ Պարոն Մանուկյան, դուք ասացիք, որ Հայաստանում շատ գործ կա անելու, վստահաբար կիսում եմ այդ տեսակետը, որոնք են այն գործերը, որոնք ներկայումս պետք է արվեն Հայաստանում, որոնք ըստ ձեզ ծառացած են Հայաստանի քաղաքացիների առջև։
Ուրեմն եթե ոլորտներով բաժանենք, մենք անվտանգային լուրջ խնդիրներ ունենք։ Անվտանգությունը բաժանելով մի քանի մասին, մեր դաշնակիցներ, մեր բանակ բազմաթիվ անելիքներ ունենք եւ հստակ մեր հարևան պետությունները, ինչքան էլ որ ներկա իշխանությունները փորձում են համագործակցել ինչ-որ արարքներ անել, մեր հարևան պետությունները, Ադրբեջանը մասնավորապես եւ որոշակի նաեւ Թուրքիան գործողություն են իրականացնում ապագայում մեր երկիրը բռնազավթելու։ Այդ հստակ ծրագիրը հստակ նշмарվում է նրանց գործողություններով եւ նրանց խոսքով եւ դրա դեմ առնելու, դրա հակընդդեմ գործող բազմաթիվ գործողություններ պետք է արվի, սկսած հստակ անվտանգային միջազգային երաշխիքների տեսանկյունից հստակ ոչ թե ինչ-որ խոսքի վրա եւ իհարկե ամենակարևոր մեր բանակի հզորացման առումով։ Եթե անցնենք տնտեսությանը, մեր մոտ ներդրումների քանակը շատ քիչ է, որը ուղիղ կապ ունի ներկա իշխանության վարած վարքագծի հետ։ Նույն երբ որ մի քանի օր առաջ հեռուստացույցով երկրի ղեկավարը իրեն թույլ է տալիս ասել ինչ որ խանութ փակեք, անձնական երաշխավորությունն եմ տալիս, ու դրանից հետո սպասում ես, որ ոչ մեկ չի կարող դրանից հետո սպասի, որ երկրում կարող լինեն լուրջ ներդրումներ։ Միգուցե որոշակի ծագումով հայեր, հենց մենք որոշակի ներդրումներ կատարենք, որտեղ մեր ապրելու վայրն է։ Իսկ դուք կարծում եք, որ Հայաստանը դարել է Նիկոլ Փաշինյանի անձնական կամահաճույքների սպասարկման կենտրոն։ Ընդհանրապես Հայաստանում հիմա ժողովրդավարություն դեմոկրատիայի մասին խոսք լինել չի կարող, որտեղ ժողովրդավարությունը դեմոկրատիան սկսվում է առանցքային առաջինը սկսվում են իշխանության տարբեր ճյուղերի տարանջատումով։ Իսկ մեր մոտ հստակ միանձնա ղեկավարում է, այսինքն եթե Նիկոլ Փաշինյանը որևէ բան ուզում է, դա հստակ կատարում է եւ դատախազությունը եւ ազգային ժողովը եւ դատական համակարգը, այսինքն միապետություն է ամենակիչը։ Իսկ շաբաթվա մեջ որոշ օրերի վերածվում է բռնապետության։ Մի քիչ տենց սարկազմով եմ ասում, իրականում ինքը բռնապետություն է եւ այստեղ ժողովրդավարության ինչ որ այդ վեր գաղափարների, որով իրենք եկան իշխանության, ինչ որ մոտիկ բանել չկա եւ այդ ոչ թե իմ գնահատականն է, բազում չափելի գնահատական է եւ յուրաքանչյուր չեզոք քաղաքականությամբ զբաղվող մարդ կամ արտերկրյա որևէ քաղաքական գործիչ հստակ տեսնելով այսինչ պարամետրերը կարող գնահատի թե ինչ է կատարվում Հայաստանում։ Պարոն Մանուկյան, ես նաև հիշում եմ, երբ որ դուք նոր եք մուտք գործել քաղաքականություն, միշտ խոսում եք առողջապահական ոլորտի խնդիրներից ու մասնավորապես պարտադիր առողջապահական համակարգի ներդրումից։ Հիմա կառավարությունը քննարկում է դա եւ հունվարի 1-ից Հայաստանում պարտադիր առողջապահական ապահովագրության համակարգ է գործում։ Նախ որքանով է նման ձեր առաջարկած ծրագիրը այս ամենին, ինչ է դա իրենից ներկայացնում որպես հանրության ներկայացուցիչ, ինձ հետաքրքիր է հունվարի 1-ից, օրինակ եթե ես գնամ հիվանդանոց, կարող եմ անվճար բուժվել այդ ծրագրի շրջանակներում, թե ոչ։ Ուրեմն առողջապահության պարտադիր ապահովությունը կարևորագույն ռեֆորմ է յուրաքանչյուր երկրի համար։ Եթե որևէ երկրում դեռ չկա, դա շատ շուտ պետք է անհապաղ կառավարության կողմից իրականացվի։ Այսինքն այս առումով մենք երկու ձեռքով կողմ ենք։ Բայց դրա բուն բովանդակային իմաստը այն է, որ յուրաքանչյուր քաղաքացի առողջական խնդիր ունենալուց արդեն հիվանդանոցներում այդ պահին վճարման կարիք չունենա։ Այսինքն ինքը ինչ է, կանխավճարային առողջապահական համակարգ է։ Բայց այս պահի դրությամբ բոլորս գիտեն կամ ովքեր որ առողջապահության հիմնարկների հետ շփվում են, գիտեն որ մեծամասնությամբ վխտում է ստվերային շրջանառությունը առողջապահության հիմնարկներում։ Այսինքն ունենալով մեծածավալ ստվերային շրջանառություն, որոշակի առումով արդեն առողջապահության այս ռեֆորմի իմաստը կորցնում է։ Բայց այսքանով հանդերձ ես ձեռնպահ եմ մնում գնահատականներից զուտ այն առումով, որ մոտակա 2 ամիսը, որպեսզի երբ որ մեր ոլորտի ղեկավարի կողմից ասվում է, որ ինչ որ պահին պետք է սկսեինք եւ ճիշտը սկսելն է, ես համաձայն եմ, ճիշտը սկսելն է, մենք 2 ամիս ժամանակ տանք, թող նրանք իրենց գործողությունները սկսեն, այնուհետեւ մի հատ մեծածավալ ես հարցազրույց կտամ եւ կանդրադառնամ ներկա իրողությունների հետ այդ պահին արդեն գործող։ Եվ թե խնդիրներ եւ նախորոք վատ ենթատեքստերով կամ վատ հենց տեքստերով սկսելը, միգուցե իրենք դա մտածում են, որ մենք ուզում ենք, որ վատ լինի, խանգարում ենք, չէ, մենք ուզում ենք, որ շատ լավ լինի, որ Հայաստանում առողջապահության պարտադիր ապահովությունը կայանա եւ մենք էլ երկու ձեռքով կողմ ենք։ Դրա համար կսպասենք մոտ 2 ամիս, կհասկանանք իրենք շատ մտքեր կան, շատ տպավորություններ կան, բայց զուտ լռում ենք, որ չխանգարենք, թող 2 ամիս գործանան, մենք տեսնենք։ Հայաստանում սոցիալ-տնտեսական իրավիճակը եւս ծանր է, բայց սա չի խանգարել, որպեսզի գործող իշխանությունը падգամավորներին այս ամիս շուրջ 3 միլիոն դրամ գումար տրամադրի յուրաքանչյուրին, ընդ որում 2 անգամ պարգևատրվել է մեկ падգամավորը, բացի այն, որ ստանում է աշխատավարձ։ Դուք սա օրինաչափ եք համարում, այն որ ասում էին սրա համար էինք պայքարում։
Իրականում ես ինչքան էլ պոպուլիստական չի, ես պարքավճարների կողմ եմ, մի բարձ պատճառով, եթե երկրում ամբողջությամբ դաշտը մաքուր է, սպիտակ է, պարքավճարները օրենքի սահմանում տրված, օրենքի շրջանակներում տրված պարքավճարները նորմալ են, ասենք եթե չկա կաշառակերություն, եթե չկա ստվերային շրջանառություն, մարդիկ պետական աշխատողների միակ եկամուտի աղբյուրը իրենց ստացած աշխատավարձն է, ես ընդունում եմ նորմալ, այլ չափաբաժնի հետ կապված, ասենք 3 միլիոն, այդ մի քիչ վերապահումով եմ դրան վերաբերվում եւ ներկա իրավիճակում, երբ որ մարդիկ կան, որ թոշակառուներ կան, ապրում են իրենց 40 կամ 45,000 աշխատավարձով, 3 միլիոնը իհարկանում մի քիչ ազգային ժողովի պատգամավորի դեպքում։ Չէ, ինչպես է հարցնում, ներողություն, որովհետև նույն Նիկոլ Փաշինյանն էր ասում, եթե 1000-ական դրամով բարձրացնենք թոշակառուների թոշակ, ինչ է անելու թոշակառուն այդ 11-12,000 դրամը, բա ինչ անելու պատգամավոր այդ 3 միլիոն դրամը, ումից է լավը։ Դե абսուրդի ժանրից է 11,000 ավելացնելով ինչ անելու թոշակառուն, ուտելիք է գնալու։ Ասենք կարճ, տրամաբանը կամ Ադրբեջանից վերված ցորենը սպառելու է, բենզինն է սպառելու իդեպ, որ արդեն եւս Հայաստանում է, ընդհանրապես ճանապարհների ապաշրջափակում է տեղի ունենում, Նիկոլ Փաշինյանն ասում է խաղաղությունն է, Գևորգ Պապոյանը գնում է եւ ցորենից է, ցորենի ֆոնին է նկարվում եւ այդ գնացքների ֆոնին է նկարվում, իրապես խաղաղությունը մի երկրի հետ, որը մինչեւ հիմա գերի է պահում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ու գիտենք նաեւ երեք հրապարակվեց տեղեկատվություն, որ այնտեղ պահվող Վագիվ Խաչատրյանի առողջական վիճակը կտրուկ վատացել է, նրան տեղափոխել են հիվանդանոց։ Դուք այսպիսի խաղաղություն եք պատկերացնում։ Ես խաղաղության վերաբերյալ բազմիցս իմ կարծիքը հայտնել եմ, եթե հարկ լինի նորից կանդրադառնանք, բայց կոնկրետ այդ առևտրաշրջանառության կամ առևտրի հետ կապված Ադրբեջանի հետ հետեւյալը կարող եմ ասել, թե երբ որ քո երկրի որոշակի տարածքներ բռնազավթված են Ադրբեջանի կողմից, քո երկրի բազմաթիվ քաղաքացիներ գերեվարման մեջ են, թե ինչքան է բարոյական, այդ թող մտածեն են մարդիկ, ովքեր հրճվում են դրանից, իմ համար դա абսուրդի ժանրից է իրականում եւ բարոյականության բոլոր սահմաններն անցած։ Իսկ կոնկրետ եթե կարճ պատասխանենք, թե դա ինչ process է, դա նախընտրական ակցիա է Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի կողմից, կարճ։ Թուրքիայի հետ սահմանի բացման հեռանկարը արդյոք իրական համարում եք, դա ինչ կտա Հայաստանին։ Այստեղ մի շատ կարևոր խնդիր կա, ուրեմն քաղաքական դաշտում, երբ որ քննարկվում է Թուրքիայի հետ սահմանը ինչու է փակ, միշտ բերվում այն բանը, որ Արաբեղեն առաջի պատերազմի որոշակի փուլից Թուրքիան փակեց սահմանը, բայց իրականությունը մի քիչ այլ է։ Այստեղ Թուրքիայի հետ սահմանը փակ է ավելի շատ, որտեղ Թուրքիան ունի քրդական հարց եւ ինքը բազմաթիվ վտանգներ է տեսնում, քանի որ այս հատվածները մեր արևմտյան Հայաստանի հատվածներն ամբողջությամբ քրդաբնակ են, ինքը բազմաթիվ վտանգներ է տեսնում։ Ուղղակի փակել է սահմանը, բազմաթիվ գլխացավանքներից հեռու մնա։ Իհարկե, մի ձեռքով երկու, այսինքն մի զարկով երկու նապաստակ է սպանել, այսինքն նաեւ Ադրբեջանն է հաճույքացել, ասել որ ես լոյալ եմ քո հետ եւ դրա պատճառներից մեկը այդ է, բայց իրական պատճառը հենց քրդական հարցն է, որովհետեւ ինքը դեռ որ սահմանը բացի բազմաթիվ վտանգներ իր համար կառաջանան եւ այդ պատճառով դրանից հետեւում է որ սահմանը կբացվի այն ժամանակ երբ որ չլինի քրդական հարց, երբ որ չլինի Հայաստանից վտանգ, երբ որ ինքը վտանգ չտեսնի Ռուսաստանի կողմից քրդերին օգնության տեսանկյունից եւ սա մեծ խաբեություն է, ասում բուն պատճառը հենց այդ է։ Որպես բժիշկ կցանկանայի այս հարցին պատասխանեք, պարոն Մանուկյան, ինչ վիրահատության կարիք ունի Հայաստանը, որպեսզի առողջանա վերջնական։ Ռադիկալ արմատական վիրահատության, այսինքն այն մարդը, ով ղեկավարում է ներկայումս Հայաստանի Հանրապետությունը, ամբողջությամբ ապազգային քաղաքականություն է վարում եւ ինքը չի էլ խուսափում դրա մասին խոսելուց եւ ասում է իր նպատակները լավ ապրելն է, բայց բազմից եմ ասել, մեր պես փոքր պետությունների, փոքր ազգերի համար առաջնայինը մեր ինքնությունը պահելն է։ Բայց ինչ գիտեք, Նիկոլ Փաշինյանը լավ է ապրում, երրորդ մասի տունը հազիվ վաճառեցին, ատամները չի սարքում, ինչպես տեսնում եք։ Ես իրականում այդ դաշտ չեմ ուզում մտնեմ, թող չեմ ուզում այդ դաշտ մտնել, բայց ասում եմ կոնկրետ մեր երկրի քաղաքացիները յուրաքանչյուրը պիտի գիտակցի առաջնայինը եւ երկրորդային, իսկ առաջնայինը, եթե մենք որոշել ենք լավ ապրենք ընդամենը, այսինքն մեր համար զուտ ապրուսն է, աշխարհում բազմաթիվ լավ ապրելու հնարավորությամբ երկրներ կան ու հնարավոր է մենք կարան գնանք այստեղ, մեր մնալու իմաստը այն է մեր պետությունը, մեր ազգային ինքնությունը պահելը, իսկ հայը իրականում քաղաքակրթություն ստեղծած ազգ է։
Եվ հաստատ համաշխարհային նույնիսկ բոլոր ազգերի տեսանկյունից պետք է մեր ազգի լինելը, մեր պետության լինելը բոլորին ձեռնատու է եւ ճիշտ է։ Եվ այդքանով հանդերձ մենք այդքանը պետք է անձամբ մենք գիտակցենք եւ մեր համար չլինի առաջնայինը լավ ապրել, այսինքն լավ կենցաղ ունենալը, լավ կենցաղ բազմաթիվ երկրներում հնարավոր ունենալ։ Մենք պետք է բոլորս մնանք ստեղ, մնանք լինենք հայ, մեր համար առաջնայինը մեր ազգային արժեքները։ Ասում չթերագնահատելով այլ ազգային, մեր համար առաջնայինը պետք է լինի։ Իսկ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը ամբողջությամբ դրան հակառակ է։ Եվ խաղաղություն, եթե նժարի վրա դնում ես մի կողմ խաղաղությունը, բայց ազգի ինքնությունը կորցնելը, ես իհարկե կողմ եմ պատերազմին, վստահ ասում եմ։ Ու ես չեմ վախում այդ խոսքերը ասելուց։ 2025 թվականն ինչպիսին էր ձեր նաև որպես քաղաքական նորաստեղծ ու որ անելիքը կար, որը չիրականացրեցիք, թողել եք 2026-ի համար։ Իրական շատ դժվար է իմ անձնական տեսանկյունից, քանի որ նոր ոլորտ ես մտա, նոր ոլորտ, նոր մարդիկ, նոր միջավայր, որտեղ պետքա կրկին ինքնադրսևորվել, ապացուցել մարդկանց, որ դու արժեք ունես, ապացուցել քո շրջապատին, ապացուցել քո քաղաքացիներին, այս ամեն ինչ իրական շատ դժվար է, բայց ինչպես կյանքում մյուս ոլորտներում, երբ որ ես եղել եմ, հստակ հաստատակամ գնալու եմ առաջ, իսկ ինչ չարեցի, իհարկե միշտ եթե հետադարձ նայում ես բազմաթիվ քայլեր մտածում ես կարելի էր ավելի շատ աշխատել, ավելի շատ անել, բայց հնարավորության չափով փորձել եմ ամեն ինչ անել, իսկ անելիքներ շատ կան մոտակա հաջորդ տարվա մեջ, որին ես տրամադրված եմ մարտականորեն։ Կարծում եք Հայաստանի հաջորդ վարչապետը դուք եք լինելու։ Եթե ես պատասխանեի այո, այս ամբողջ հարցազրույցը իմ անցած այս քաղաքական դաշտում եղած 6 ամիսը, 7 ամիսը ամբողջությամբ ջուրը կընկներ, որտեղ կհայտնվեի ուղղակի ծիծաղելի դրության մեջ։ Ձեր նպատակը այն է, որ լինի Հայաստանի վարչապետը Մանուկյան ազգանուն կրող, թե չլինի Նիկոլ Փաշինյան անուն ազգանունը կրողը։ Ուրեմն առաջի քայլը պետք է Նիկոլ Փաշինյանը չլինի։ Բայց այստեղ շատ կարևոր է, Փայլակ ջան, երբ որ Նիկոլ Փաշինյանին հանգարց չփոխարինենք ուրիշ Նիկոլ Փաշինյանում։ Ով է ուրիշ Նիկոլ Փաշինյանը։ Ընթացեք իմ մոտ սկզբում կա, ես մի քանի անգամ արտահայտվել եմ, որ ընդդիմադիր դաշտի հետ կապված զերծ մնամ գնահատականներից, ուղղակի որ գնահատական են եւ կարող է խոչընդոտել, կարող է սկսվել նույն փոխհրաձգություն ընդդիմադիր դաշտում, որը կխանգարի մեր բոլորի ընդհանուր գործին։ Բայց ես հստակ մի քանի Նիկոլ Փաշինյաններ նշмарում եմ եւ այստեղ ժողովրդի համար դրա համար շատ առանցքային է իրան ճիշտ կողմնորոշվել է եւ ալգորիթմ մշակվի, որի միջոցով իրան կատարեն իրենց ընտրությունը։ Այսինքն եւս մեկ անգամ չսխալվեն այդ պոպուլիստական խոստումներին, այդ պայդրությամբ կարճաժամկետ հաճոյանալու խոսքերին եւ ծրագրերին ժողովուրդը չխափնվի, ինչքան կարելի է խափնվել։ Այսինքն պետք է մի քիչ իր ընտրությունը կատարելուց ոնց որ կյանքում մարդը ինչպես իր կարևորագույն ընտրությունները ինչպես է կատարում, այդ երկրի ղեկավարի, երկրի կառավարող ուժը ընտրելուց պետք է ինքը ընտրությունը դրանից նույնիսկ մի քանի անգամ ավելի լրջությամբ մտածելով անի։ Տեսեք, նաև մեծ դիտողները կարող են քննադատել, ասել ամեն ինչից խոսեցիք, բացասական նեգատիվ կար եւ այլն, չկա Հայաստանում որևէ լավ բան, որ օրինակ այս տարի եղել է, որը դուք կուզենայիք առանձնացնեիք։ Իհարկե կա, իհարկե միշտ լինում է, ես այդ հարցի շուրջ եմ բազմաթիվ անգամ ասել, այն երկրներում, որտեղ մեծ կատակլիզմներ չեն լինում, պատերազմներ չեն լինում, միշտ զարգանում են։ Հայաստանի Հանրապետությունը, եթե իրանք նշում են 18 թվականից, તો իհարկե զարգացել է։ Այդ պատերազմի եւ կոവിഡ്ի շրջանը հանած 2020 թվականը անընդհատ զարգացել է, անընդհատ շարունակելու է զարգանալ։ Հենց մանիպուլյացիա եւ խաբեությունը նրա մեջ է, եթե ասում չկա գլոբալ խնդիրներ, միշտ զարգանալու է, բայց այդտեղ մեր շատ կարևորը զարգացման արագության մեջ է եւ զարգացման ուղղության մեջ է։ Այսինքն եթե կենցաղային վիճակը Հայաստանի հասարակության ինչ որ մասի փոփոխվել է դեպի դրական, չի նշանակում որ կառավարությունը աշխատում է ճիշտ։ Աշխարհում արագությունները եթե դիցուկ վերցնենք, մարդիկ 200 կմ/ժ, երկրներ 200 կմ/ժ արագությամբ են գնում, մենք գնում ենք 10-20 կմ/ժ արագությամբ։ Այսինքն ես չեմ կարող ասել որ լավ, բազմաթիվ լավ բաներ լինում են, բայց բազմաթիվ լավ բաների ստեղծողները առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, ունակ մարդիկ են։ Այստեղ կառավարության դերը բազմաթիվ հարցերում, կառավարությունը ընդհանրապես չլինի միգուցե դրանից ավելի մեծ բարիքներ ստեղծվեին, այսինքն այստեղ խնդիրը այդ մարդկանց կառավարման մեջ է։ Ես ճիշտ հասկացա, Հայաստանի զարգացմանը, արագ զարգացմանը գոնե խանգարում է Նիկոլ Փաշինյանն իր իշխանությունով։
Առաջինը խանգարում է մեր ազգային տեսակի պահպանմանը, մեր երկրի պետության որպես Հայաստան լինելությանն է խանգարում, հետո նաև խանգարում է թե տնտեսական զարգացման եւ թե մնացած ոլորտներում զարգացմանը։ Եվ խաղաղություն ասածը, որ ինքը ասում է խաղաղություն եմ բերել կամ բերելու եմ, ինքը չի եւս մեկ անգամ կրկնվեմ, ինքը խաղաղության ժամանակվա լավ կառավարիչ չի նույնիսկ։ Այսինքն եթե նույնիսկ համարենք, որ բերել է խաղաղության ժամանակվա լավ կառավարիչի բազմաթիվ նման օրինակներ կան։ Ու ինքը ասում ամենօրյա ռեժիմում Հայաստանում բերում է ներհայաստանյան պատերազմ եւ այս պարագայում նրա կառավարման շարունակությունը եւ հետ շարունակի կառավարել հստակ բերելու է Հայաստանի Հանրապետությանը որպես հայերի երկիրի կործանմանը։ 2026-ն ավելի լավն է լինելու։ Ես ուզում եմ, որ ավելի լավ լինի, ես ուզում եմ, որ քաղաքացիությամբ զբաղվող Հայաստանի ապագայով մտահոգ մարդիկ հաստատակամ լինեն, ցանկացած փորձության դիմանան, որտեղ ես նշмарում եմ փորձություններ, այդ փորձությունների միջով անցնեն ամուր, իրենց կամք եւ հաստատակամությունը երբեք չկոտրվի եւ տարվա կեսին եղած ընտրություններից հետո բոլորով իրար ձեռք սեղմենք եւ ասենք, որ անցանք մեր կյանքի հաջորդ փուլին, որը շատ ավելի լավը պետք է լինի, քան այն անցյալ 7 տարին, որը մենք բոլորս միասին ունեցել ենք եւ տեսել ենք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, ես զրուցում եի Հայկական ճանապարհ կուսակցության նախագահ Նարեկ Մանուկյանի հետ, առողջ եղեք, կհանդիպենք։